22 օբյեկտներից 15-ում արդեն պատրաստ են պայմանագրերը շինարարների հետ։ Մենք քայլ առաջ ձեր հանձնարարությամբ արեցինք 25 թվականի հունվարից, մինչ գումարը կհաստատվեր, արդեն 22 օբյեկտ ներկայացրել ենք նախագծանախաշվային փաստաթղթեր, այս պահին 15-ի կապալի պայմանագիրն է կնքված արդեն։ Այսօր առավոտյան խոսել եմ տարածքային կառավարման նախարարության հետ, որ կառավարության որոշման նախագիծը ֆինանսավորման համար դրվել է շրջանառության մեջ, հավանաբար մոտ օրերս կներկայացվի կոմիտե։ Սա մեր կողմից եւս հետեւողական հսկողության տակ է։ Այսպիսին է վիճակը, պարոն քաղաքապետ։ Մենք պարոն Կոստանյանի հետ շատ հանգամանալից նայում ենք դեպք առ դեպք։ Չասեմ, որ ամեն ինչ արդարացվում է, բայց պիտի ասեմ, որ որոշ դեպքերում հրապարակումներում քաղաքապետարին վերագրվում է հանիրավի, ոչ տեղին մեղադրանքներ, որը մեր տիրույթից դուրս է, երբեմն առանց ճշտելու իսկությունը, վթարի պատճառը, բայց մենք կարողանում ենք օպերատիվ ձևով դրան արձագանքել Յոլա ջրի հետ համատեղ գործընկերությամբ։ Իսկ ամենաառանցքային խնդիրը, եթե որևէ տեղ դժվարանանք, կդիմեմ ձեր աջակցությանը այս գույքային բաժանման խնդիրը վերջնականապես լուծելու։ Պարոն քաղաքապետ, 16 թվականից այս հարցը թափառում է։ Մենք պարբերաբար դիմել ենք, հիմա էլ հետևողական կշարունակենք։ Այսքանը, շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Արեյան։ Իրականում հիմնականում նաև այս կոյուղիների հետ կապված խնդիրները վստահորեն ոչ արդարացիորեն իհարկե այս խնդիրների, այսպես ասած, հետևանքների հետ կապված տենց անընդհատ այդ ինֆորմացիայի խեղաթյուրումը կա, եւ ես օրինակ վստահ չեմ, որ դա հատուկ չի արվում։ Ես օրինակ վստահ եմ, որ հատուկ է արվում, եւ իրականում Երևանի քաղաքապետարանը ցավոք սրտի, մեր պատասխանատվության տիրույթը չի։ Պետական գույք է դա։ Ենթադրում եմ, այդ մի մասն էլ հանձնված չի Վեոլա ջրին, եւ ստացվում է այնպես, որ մենք ունենք քաղաքում մի ենթակառուցվածք, որը որ տենց ուղիղ մերը չի, մեր ենթակայության տակ չի, մաշված է աննկարագրելի չափով, եւ շատ լավ է, որ այս տարի կառավարությունը արդեն որոշակի ֆինանսական միջոցներ է հատկացնում, շնորհակալ ենք գործընկերներին, բայց կարծում եմ այդ մեկանգամյա ծրագիր չպետք է լինի։ Եվ պարոն Հովհաննիսյան, երևի թե տենց հստակ պետք է այդ ձևաչափը ֆիքսենք, ում պատասխանատվությունն է։ Եթե մեր պատասխանատվությունն է, եկեք օրենքով ֆիքսենք դա։ Տեղափոխեն մեր դաշտ, մենք իմանանք, որ սա մեր անելիքն է։ Սկսենք պլանավորել այդպես, որովհետև անընդհատ լավ, 2 տարի մենք 14-15 կիլոմետր կոյուղի վերականգնեցինք։ Ո՞նց ենք հիմնավորում, որ անում ենք դա։ Հիմա պետքա դա կառավարությանը նվեր տանք, չէ՞, նվիրատվություն ձևակերպենք, որովհետև մեր գույքը չի։ Ճիշտ եմ ասում։ Պետական գույք է։ Ճիշտ եմ ասում։ Հիմա խնդրում եմ, եկեք այդ ձևաչափը հասկանանք գործընկերների հետ, վերջնական հեռանկարում ամեն տարի այս տարվա կեսից ինչ որ գործ չսկսենք անել։ Ամեն մեկը իր պատասխանատվության շրջանակը հստակ ֆիքսի։ Ջրային կոմիտե նախ խնդրեմ, ջրային կոմիտեին թող ֆինանսավորումը հատկացնեն, անեն, իմանանք էս է խնդիրները։ Մենք ենք, եկեք հասկանանք ֆինանսավորման հարցը ոնց ենք լուծում, թեկուզ մենք պլանավորենք, լավ, բայց իմանանք, որ մենք ենք տերը, մենք ենք պատասխանատվություն կրում դրա համար։ Բայց հիմա կա պետական գույք, որը փաստացի ենթադրաբար ջրային կոմիտեի բալանսում է, ու ինքը տենց տեր չունի, օդում կախված է։ Ու 200 վթար մի շաբաթվա ընթացքում, 400, 400 վթար մի շաբաթվա ընթացքում։ Կգնան էլ լրագրողներն էլ, լրագրողները կամ մեկ-երկու լրագրող, որոնք որ հատուկ հենց դրա վրա ֆիքսված են, ֆիքսված են ենթադրաբար այլ նաև նպատակներով, որ ասեն, տեսեք, տեսեք քաղաքապետարանի խնդիրն։ Բա մինչդեռ քաղաքապետարանի խնդիրը չի։ Քաղաքապետարանը լուծում է ոչ իր խնդիրը։ Հիմա եկեք հասկանանք, լավ, ով են այդ մարդիկ, ով է այդ պատասխանատու օղակը, ասենք պատասխանատու օղակ, սա քո գործն է, գնա արա։ Որովհետև անընդհատ լավ, 1, 2, 1, 2, 3, 4, 5, 6, քաղաքապետարան էս, քաղաքապետարան են։ Վերջը ասելու ենք, մենք չենք, ժողովուրդ ջան, էս մարդն է, էս չինովնիկն է։ Նստած է, իրան տենց էշի տեղա դրել, ասում է դե քանի քաղաքապետանին մեղադրում են, լավ է էլի։ Մարաղը մտած սենց, ինքը չի երևում։ Է, հետո լավ։